Աբսուրդը հասել է այնտեղ, որ 7 տարի Հայաստանում ամբողջական իշխանություն ունեցող ուժի ներկայացուցիչը թույլ տվեք ասել մունաթ է գալիս Դաշնակցության ներկայացուցիչի վրա, ով Հայաստանում ամբողջական իշխանություն վերջի 30 տարում չի ունեցել, ինչու չեն ճանաչել Արցախը։ Այն Դաշնակցության, այսինքն այն ուժի, ով հանդես է եկել եւ Արցախը ճանաչելու, եւ Արցախի հետ ռազմավարական դաշինք կնքելու օգտին, որը ճանաչման ձևերից մեկն է նաև աշխարհում, ու մունաթ է գալի, ինչի չեք ճանաչել։ Եթե որևէ նախկին իշխանություն սխալ է արել ձեր գնահատմամբ, 7 տարի ամբողջական իշխանություն եք, ի՞նչն էր խանգարում ձեզ անել։ Նենց էլ ասում եք, խի չեք ճանաչել, դա է բերել հանձնման, ոնց որ եթե ճանաչած լինենք, դա ձեզ խանգարելու էր։ Ասենք Կիրանցի կադաստրները ձեզ խանգարեցին բան անել, զորքերը ետ քաշել, ձեզ որևէ բան խանգարելու էր, ընդհանրապես ճանաչած էլ լինենք, նույն արդյունքն եք դուք ունենալու։ Բայց հիմա ես երկու հարց ունեմ եւ ուզում եմ անդրադառնալ նախ Ադրբեջանի հետ համաձայնեցված փաստաթղթին ու այդ կետերին։ Իսկապես շատ པարզ հարց եմ ուզում տալ։ Դուք հայտարարում եք, 2 ամիս առաջ հայտարարեցիք, որ Ադրբեջանի հետ փաստաթուղթը կետերը համաձայնեցված են, եւ հիմա էլ հայտարարեցիք, որ միայն հայտարարությունը անգամ չկնքում է։ Մեր անվտանգությունը որոշակիորեն նպաստել է։ Այդ հայտարարությունից հետո Ադրբեջանի ապակառուցողական ու ավելացող պահանջները մի կողմ եմ թողնում։ Պարզ հարց եմ ուզում տալ։ Սյունիքում ինչի են 2 ամիսա կրակում։ Ոնց եք դուք բանակցել, համաձայնեցրել փաստաթուղթ, հիմա էլ ասում, որ ավելի առաջ եք գնացել անվտանգության ապահովման գործում, եթե ավելի լավ վիճակ էր այդ հայտարարությունից առաջ, քան հիմա անվտանգության ապահովման գործում։ Սյունիքում 2 ամիսա շուրջ ինչի համար են կրակում, Ադրբեջանը ի վերջո ինչի է ուզում հասնի դրանով, դուք այդ կրակոցները ինչով ասես բացատրեցիք դրոշ վառելուց սկսած մինչև տարբեր բաներ, հիմա այս վերջին օրերին բան չի կատարվում, մեկա կրակում են, ու այս կոնտեքստում ԱՄՆ պետքարտուղարը, Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը կոնկրետ տեղանք նշելով խոսել են վտանգի մասին։ Ես ուզում եմ հասկանալ, դուք ավել տեղեկություն ունեք Ադրբեջանից գուցե ստացված կամ որտեղից, որ վտանգ չի սպառնում ու այս գործընկերներին կոմունիկացիա տեղի չունեցել, թե իրենք ավել տեղեկություն ունեն, մեզ են զգուշացնում, դուք եք դա թաքցնում, որտեղ է այստեղ ճշմարտությունը։ Այս հարցին բուն հարցը Ադրբեջանը ի վերջո, եթե համաձայնեցված է, գնում եք խաղաղության, ինչու է կրակում։ Եւ երկրորդ հարցը արձագանքից հետո կտամ, որ ինչի չի լինելու։ Սկսեցինք հարց արձագանքով։ Տրամաբանական պատճառով ունենք սահմանափակ ժամանակ եւ շատ հարցեր։ Լավ, անիմաստ է կարծում եմ բանավիճելը, հիմա ռեգլամենտի շուրջ, որ ուրիշ ձև սկսեցինք, ուրիշ ձև շարունակում ենք, լավ, երկրորդ հարցը։ Մայիսի 26-ից 28-ը ամենայն հայոց կաթողիկոսի առաջարկով եկեղեցիների համաշխարհային խորհուրդը եւ Շվեյցարիայի բողոքական եկեղեցին Բեռնում, Շվեյցարիայում անցկացրեց միջազգային համաժողով կրոնական ազատության թեմայով եւ Լեռնային Ղարաբաղում, Արցախում հայկական ժառանգության պահպանության խորագրով։ Ես ուզում եմ, որպես արտաքին գործերի նախարար, որտեղ այդ տիրույթում է, ձեր գնահատականը լսել այդ համաժողովի հնչեցրած ելույթների, արդյունքների, կարևորության կամ չկարևորության մասին, մանավանդ որ հայ առաքելական եկեղեցուն եւ ամենայն հայոց կաթողիկոսին անձնապես թիրախավորելը, թույլ տվեք ասել շատ պատահականորեն ճակերտների մեջ համընկավ հենց այս համաժողովից հետո տեղի ունեցավ։ Ձեր կարծիքը որպես արտաքին գործերի նախարար այս համաժողովին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ասում են, որ վտանգ կա էսկալացիայի։ Մենք ավելի լավ գիտենք, թե իրանք։ Տիկին Վարդյան, Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը այդ հայտարարության մեջ եւ այդ գնահատականում ասել այն, ինչ որ մենք ասել ենք։ Ես ինքս ասում եմ անընդհատ։ Քանի դեռ չունենք ինստիտուցիոնալիզացված խաղաղություն, էսկալացիայի վտանգ անընդհատ էլ կա։ Հիմա ինձ որ հարցնեք, իհարկե սա էլ մի քիչ պետք է բացատրենք, որովհետև վերցնում են հետո մեր մամուլի գործընկերները։ Մի մասը չգիտակցելով, մի մասը միտումնավոր գրում են Արարատ Միրզոյան, Միջակետ, պատերազմի վտանգը մեծ է։ Մարդիկ էլ ընդ փողոցում խառնվում են իրար, ասում են Միրզոյան ասել է հեսա պատերազմ ալնելու։ Բայց ընդհանուր առմամբ միտքը այն է, որ քանի դեռ վերջնական չենք հանգել խաղաղության, չենք ստորագրել եւ ձեռք չենք սխմել,
էսկալացիայի վտանգը կա։ Դա կարող լինի ստից, տեխնիկական ինչ որ բանից, կայծից հրդեհ բռնվի, կարող լինի պլան որպես այդպեսին, հա, մյուս կողմից։ Հետևաբար այստեղ նոր ինչ որ եւ կոնկրետ բանի գույժ չի որ հայտնելա Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը կարծում եմ։ Բազմազան իմ տպավորությունը այդպեսին է։ Ինչու են կրակում չեմ կարող ասել, բայց Հայաստանի դիրքորոշումը մեկն է եւ այս բարձրաձայն մի քանի անգամ ասել ենք, ստեղծենք միասնական համատեղ հետաքննող մեխանիզմ, որտեղ օրինակ այդ մեխանիզմի արդյունքում էլ կարելի է պարզել հրաման են կատարում այդ զինվորները, թե այդ զինվորները, չգիտեմ, որ կողմից էլ լինի, նույնիսկ կողմի բանը չեմ դնում, ինչ որ մտքերից ելնելով կամ ինչ որ վիճակի մեջ լինելով ինքնուրույն գործողություն արել, մեկը կամ խմբով, թե էլի կրկին հրաման է, այսինքն դա այլ ուրեմն կամ օրինակ կենտրոնից թելադրվող գործողությունը, սա բարձելու ճանապարհը մեկն է։ Հետո միասնական համատեղ հետաքննության մեխանիզմ ստեղծել։ Մենք սա առաջարկել ենք ադրբեջանական կողմից։ Բայց ես ասացի, որ ֆորմալ ձեր հարցերին պատասխանած լինեմ, բայց ուզում եմ ավելի հա միջոցառում են դուք այդտեղ sense մի հատ երանգ եք դնում ասում այդ միջոցառումից հետո դուք սկսեցիք հարձակվել եկեղեցու վրա կաթողիկոսի վրա այսինքն անկեղծ ասեմ լուրջ չեք նեղանա անից անտրամաբանական բան եք ասում որ նույնիսկ արձագանքելու բան չկա էլի ասենք հիմա որ ուրիշ բառ չլավ չեմ ասեմ Չէ, Տիկին Վարդյան, խոսում ենք հետևյալի մասին։ Դուք ինձ հարց եք տալի, ասում եք կաթողիկոսը ազգի փրկության համար միջոցառում արեց Շվեյցարիայում, դրանից հետո դուք սկսեցիք հարձակվել կաթողիկոսի վրա։ Okay, դե Միրզոյան, արի ռացիոնալ պատասխան տու ես հարցին։ Ինչ ասեմ, որ հոդաբաշխ հնչի։ Երկրորդը ես միշտ մեր բոլոր շփումների ընթացքում ելնում է տոները բարձանում են ձեր կողմից, իմ կողմից, ելնում է ժպիտով ենք խոսում, բայց ես միշտ առաջարկում եմ լայնացնել եւ խորացնել խոսակցությունը։ Հիմա էլ եմ նույնն անում, նայեք, ենթադրենք, դուք տենց դիպվածային ասում եք, բայց իրանք կրակում են։ Պարոն Խաչատրյան ասում է, թշնամու վերջի երկու կետին համաձայնվեցիք։ Ես ասում եմ, եկեք խոսանք, Ժորժ ջան, ու լավ է, թող հրապարակային, մեր քաղաքացիներն են։ Լավ ինչ անենք։ Լավ չանենք այդ պայմանագիրը, չհամաձայնենք այդին, չառաջարկենք մեխանիզմ, հրճակենք ամբողջ բանին, ինչի մենակ Ադրբեջանը, ինչի մենակ Թուրքիան, մի հսկայակ ասենք թյուրքական աշխարհը, մահմեդական աշխարհը, արդեն արաբական ժողովուրդները, չգիտեմ, հերավոր արևելքի բաները, օվկիանիայի ժողովուրդներն հետո մեր թշնամի ու ինչ անենք ժողովուրդ դուք ինչ եք պատկերացնում մի օր կարակ հոդաբաշ նստենք պարոն Խաչատրյան դուք ինձ բացատրեք ասեք Միրզոյան սխալ է այս երկու կետին պետքա չհամաձայնվեինք պետքա ինչ անեինք այդ չեմ տեսնում ես ձեր ասածների մեջ ոչ մի կիպի բացի նրանից որ ճռճռան հայրենասիրական բաներ ասեք չգիտեմ ինչա Էդի ո՞նց հալնում։ Սա մամուլը կգրի Միրզոյանը չգիտի ինչ անի, դիմությանն է հարցնում։ Հասմիկ Մեկ Ակոբյան։ էլ մի բան ասեմ, էլի։ Հələ սպասեք, ժողովուրդ։ Խոսում ենք։ Մի բան էլ եմ ուզում ասեմ։ Չուզում իմանամ դուք ո՞նց եք տենում, որ ասում եք դու սխալ ես։ Ձեր ճիշտը ո՞րն է։ Ամար այդ կետը նույնիսկ իրանք էլ են ասում, չասում են դե մենք հո չենք ասում խաղաղություն վատ բան է, խաղաղություն լավ բան է, բայց ո՞նց։ Երևի մենք սա լավ ես տենց էլ ամենայն դեպքում արձանագրեմ իմ համար չեմ բարձել ձեր ուզածն ինչա, ենթադրություններ ունեմ։ Բայց որպես փաստ չեմ կարող մատուցեմ հանրությանը։ Այդ ենթադրությունն էլ որ ասեմ, հեչ ձեր օգտին չի հնչի։ Բայց խոսակցությունը լայնացնելու եւ խորացնելու իմ առաջարկի ծիրին մեջ, ինչպես ձերոնք կսիրեին արտահայտվել։ Ես այսօր առավոտը մի հատ միտք ունեի, ուզում եմ էլ հանրայնացնեմ, ձեր հետ կիսվեմ։ Ուրեմն ես մտածում եի, որ ձեր խմբակցությունը օրինակ
Դե դուք եք հարգել եկել նստել զրուցում ենք, մյուսները չեն եկել։ Ձեր չէ, շատ հետաքրքիր միտք է, որ օրինակ ձեր խմբակցության մարդիկ իմ համար եւ ընդհանրապես ձեր համակիր հասարակության մասն էլ մարդիկ ու պարտադիր չազգային ժողովի պատգամավոր երկու մասի են բաժանվում։ Ես երկու ձև եմ ընկալում, երկու տեսակ մարդիկ։ Մի փոքր մասը, փոքրաթիվ մասը ինձնից լավ գիտի, որ ես ճիշտ եմ։ Ես 4 հատ փաստարկ կասեմ, 5-րդ, 6-րդն էլ այդ մարդիկ դուք այդ խմբի, ենթախմբի մարդիկ կասեն։ Այ ուրիշ բան, նրանք չեն ասում, նրանք ասում են այլ ճռճռան բառեր, այլ նարատիվներ մանիպուլացնելու մյուսների։ Եվ ահա ձեր խմբի, խմբակցության, հոսանքի այն մյուս ավելի մեծ մասը, որը չի մանիպուլացնում, ազնվորեն հավատում եմ, որ իրանք ճիշտ են։ Օրինակ ուզում եմ կոմպլիմենտ անել, հաջողություն անել Տիկին Վարդյանին։ Ինքը նենց անկեղծ է ատում ինձ։ Եվ ազնվորեն հավատում է, որ ես ինչ եմ արել, ծախել եմ, դա չգիտեմ ինչ եմ արել։ Հասկանում եք։ Ես որ նայում եմ, թե ինքը ոնց ազնվորեն հավատում իր ասածին եւ ոնց ազնվորեն ինձ համարում դավաճան, ուղղակի sense չեմ կարող նույնիսկ հակափաստարկներ ռացիոնալ ասել, որովհետև Տիկին Վարդյանի հավատքը այնքան խորն է, որ ռացիոնալ փաստարկների համար փակվում է ինքը։ Եվ հետաբար, եթե ես եւ Տիկին Վարդյանը նստենք, փաստարկներ բերենք իրար, անիմաստ է այդ խոսակցությունը, հասկանում եք, ես չեմ կարող համոզեմ Տիկին Վարդյանին։ Այնիշ ձեզ, պարոն Խաչատրյան, ոչ միայն կարող եմ համոզել, այլև կարող եմ պնդել, որ դուք ինձնից լավ գիտեք, որ ես ճիշտ եմ, իսկ դուք սխալ։